Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում Արարատյան խոհանոցն է, Արարատյան խոհանոցը Արարատ Հոլ ռեստորանից։ Մենք այսօր նույնպես, ինչպես միշտ, ձեզ ենք ներկայացնելու մեր ավանդական կերակրատեսակներից մեկը։ Ներկայացնելու ենք, նախորոք արդեն ասեմ, տոլմա, բայց յուրովի պատրաստվող, և յուրահատկությունը դրա կայանում է նրանում, որ տոլման մենք լցոնելու ենք սոխի մեջ, մենք սովորաբար տոլման չենք լցոնում, մենք տոլման փաթաթում ենք, բայց սա տոլմայի մի տարատեսակ է, որը կարող ենք ասել լցոնած։ Սոխի մեջ, իսկ դրա համար մեզ անպայման պետք է եռացրած ջուր, որ սոխի կարողանանք հատիկները հանել, սոխի այդ շերտերը, և բաղադրության մեջ մտնում է նաև գարան, միս, բրինձ, կանաչիներ, և լավաշով մենք պետք է այդ կերակրատեսակը ծածկենք և ջրոցում ջրուցենք։ Սկսենք նրանից, որ ջուր եռացնենք, որպեսզի կարողանանք սոխը հանել, սոխի հատիկները, շերտերը այսպես կտրենք, արմատի կողմից ենք կտրում, մեզ պետք են ոչ թե արմատի կողմ, այլ հակառակ կողմը, ջուրը եռում է արդեն, կարող ենք այսպես թարս, այսպես երեսով եռացնել մի քիչ, ինչ այն կերա, մենք պատրաստենք նաև խճողակը, իսկ խճողակը, ինչպես նշեցի, գարան մսից և կտրատված, կտրատում ենք մկանային հյուսվածքին հակառակ, մեր խոհանոցում, ազգային խոհանոցում շատ տեսակ, շատ տոլմայի տարատեսակներ, այնքան տարատեսակներ, որ մեր մտքով նույնիսկ չի անցնի, և այս տոլմաների տեսականին մենք պարբերաբար իհարկե խոստանում ենք ձեզ ներկայացնել, օգնել ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ունենալ այդ տարատեսակները, որովհետև վստահ ենք, որ ուզենք թե չուզենք, տոլման մեր օջախներում յուրահատուկ տեղ ունի, և անպայման նրան պետք է վերաբերվենք շատ լուրջ։ Շրջենք մի քիչ սոխը, սոխը ավելացնենք դմակին, դմակի և սոխի միասին տապակվելու ժամանակ որոշակի արումով չեզոքանում է դմակին յուրահատուկ այդ համը, եթե դա քիչ կլինի, մենք ավելացնելու ենք սոխի դմակի տապակվելու ժամանակ նաև մեզ արդեն ծանոտ ընկույզա սխտորային այս թանձրուկը, որը բոլորովին չեզոքացնելու է և ընդհակառակը օժտելու է այս դմակի և սոխի և խճողակին, օժտելու է հավելյալ և շատ համեղ համով։ Սոխը արդեն կարող ենք հանել արդեն, տեսակ, որ 2-3 րոպեի եռալու այդ աշճանն է մեզ պետք, կարող ենք սա արդեն ազատել, ես պետք չէ, մենք արդեն մի քանի անգամ անդրադարձել ենք սոխարածին, սոխարածը կամ սոխը իրեն յուրահատուկ, իրեն բնորոշ համը, այդ հաճելի համը տալիս է մեզ, այն դեպքում, երբ որ հաճելիորեն արդեն կեղեղապատվելուց հետո հաճելիորեն ոսկեգույն գույն է ունենում, այսպես ծայրային մասերում, և
այդ դեպքում է, որ սոխը հաճելի բուրմունք է, հաճելի համ է տալիս։ Ավելացնենք կտրատված միսը, իսկ մինչ միսը կպատրաստվի, ավելացնենք նաև, պատրաստենք նաև հետագա համեմունքները, որով պետք է համեմենք։ Իսկ համեմելու ենք և թարմ, և չորացրած կանաչիներով։ Թարմ կանաչիները գիտեք արդեն մենք ինչ ենք նախընտրում, բոլոր կանաչիները համարյա, ասպրամ, ինչպես մենք արդեն անվանում ենք, սամիտ, կանաչ սող, համեմ և մաղադանոս։ Ես խոստացել էինք ընգուզասխտորային թանձրուկը, մենք աղջ ենք գցում, աղջ ենք օգտագործում, որտով այս թանձրուկի մեջ, պարմակության մեջ կա բավականին սխտորի քանակ, աղի քանակ ներողություն։ Կարծում եմ շոգ է խաշվելը չեր խանգարի, նախապատրաստենք նաև շլորը, հարգելի երուտատորներ, դուք տեսնում եք, որ օգտագործվող սննդամթերքի այսպես ամպլիտուդով հայկական խոհանոցը մեր ազգային խոհանոց շատ հարուստ է և շատ հաջողությամբ կարող է մրցակցել յուրաքանչյուր այսպես ճանաչված խոհանոցի խոհանոցների հետ և կարծում եմ, որ դրա ժամանակը նույնպես կգա և մենք մեծ հաջողություններ կունենանք նաև միջազգային մրցույթներից։ Ահա, ավելացնենք նաև բրինձը, բրինձը նախորոք խաշված է, ավելացնենք նաև կանաչին, ավելացնենք մեր վայրի համեմունքները, սամիթի սերմ, համեմի սերմ աղացված, վայրի ծոտրին, և խճովակը պատրաստ է, կարող ենք այն տեղադրել սոխի մեջ։ Այսպես, իսկ սոխը մենք ինչպես ես արդեն խոսքերի խոստացել էի, այս հատուկ սպասքի մեջ, կավից պատրաստված, տակը կփռենք հիմա լավաշ, տեսնում եք լավաշը մեզ ինչքան տեղերում է, որ օգտակար է լինում և կարծես թե բոլոր դեպքերում մեզ թրկում է, լավաշի վրա, լավաշի հետ, լավաշով կարող ենք շատ-շատ կերակրատեսակներ պատրաստել, կարող ենք ավելացնել արդեն հանգիստ, տեղադրենք հիմա շլորները,
դրանք ուրան լոլիկով և կերակրտասակը նաև ունենալու է հաճելի համ։ Ծածկեցինք լավաշներով և տեղադրելու են ջեռոցը, լավ կլինի, որ ջեռոցի վերևի այդ ջեռոցիչը անջատված լինի կամ ավելի թույլ ռեժիմով աշխատի։ Տեղադրում ենք 8 փոքր լավաշից պատրաստված այս ուտը, գիտենք, թե մենք հայրականության մեջ ինչ դերակատարություն ունի, այսպես տեղադրում ենք ջեռոցում, ջեռոցի ջերմաստիճանը պետք է լինի 180 աստիճան և տևողությունը 25 րոպե։ Հարգելի հեռուստադիտողներ, անցավ այդ 25 րոպեն և տեսնենք, թե ինչ է կատարվում ջեռոցում։ Իսկ այնտեղ շատ հետաքրքիր բան է կատարվում, շատ բրումնալից պահ է, ես ուզում եմ այստեղի ցույց տամ ձեզ, շատ հիանալի համային հոտային հատկանիշներ ունի, խնդրեմ տեսեք, բուրում է, կերակրատեսակը, որը կոչվում էր սոխով տոլմա կամ սոխի մեջ, լցոնած տոլմա պատրաստ է և հիշում եք, թե ինչ ոչ պատրաստեցինք, հարգելի հեռուստատեսողներ, փորձեք և կարծում եմ էֆեկտը հենց դուք կհասկանաք։ Բարի ախորժակ, հանձնեմ։ Լցոնած սող, գլուխ սող 200 գրամ, լոլիկ 500 գրամ, գարանմիս 75 գրամ, բրինձ 10 գրամ, յուղ 10 գրամ, շլոր 25 գրամ, կանաչի 10 գրամ, աղ, պղպեղ, կես լավաշ։ Բարի ախորժակ։